Մանուկյան, համեցեք։ Այսօր Դաշնակցության Հյուսիսային Իրանի և Հարավային Իրանի կենտրոնական կոմիտեները հանդես են եկել հետևյալ հայտարարությամբ։ Հատվածներ. Օրերս Նիկոլ Փաշինյանը Լիտվայի հայ համայնքի խիստ փոքրաթիվ ներկայացներ է հանդիպման ժամանակ Դաշնակցության արատավորելու և անվանարկելու հերթական փորձն է կատարել։ Նրա թիրախում այս անգամ հայտնվել են Դաշնակցության Իրանի կառույցները։ Իր ելույթում Փաշինյանը հայտարարել է, թե Իրանում Դաշնակցության կառույցները փորձում են երկրի իշխանությունների մոտ բացականի միտք ձևավորել Հայաստանի իշխանությունների մասին։ Դաշնակցության մեծ ընտանիքն ընդհանրապես, իսկ Դաշնակցության Իրանի կառույցները մասնավորապես քաջ գիտակցում են, թե հայ-իրանական հարաբերությունները ինչպեսի առանցքային ռազմավարական նշանակություն ունեն Հայաստանի և Արցախի հանրապետությունների անվտանգության ապահովման, թուրք-ադրբեջանական տանդեմի ծավալապաշտական նկարտումների դիմավորելու հարցում։ Հիշեցման կարգով պետք է նշենք, որ ընդհակառակը վերջին 3 տարիների ընթացքում Հայաստանի գործող իշխանությունների վարած անորոշ և ձախողված արտաքին քաղաքականությունը տարբեր տրամաչափի և նշանակության ներկայացուցիչների չմտածված հայտարարությունները և մասնավորապես 44-օրյա պատերազմի նախորեին Իրանի տարածաշրջանային գլխավոր հակառակորդի Իսրայելի հետ դիվանագիտական հարաբերությունների մակարդակը կտրուկ բարձրացնելու չմտածված փորձը միանշանակորեն հարված էր հայ-իրանական հարաբերություններին հարցականի տակ դնելով այն, ինչը որ ձևավորվել էր անցնող 30 տարիների ընթացքում։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը ոչ այլ ինչ է, քան Հայաստանի արտաքին քաղաքականության ոլորտում սեփական անհաջողությունները, այլոց այս պարագայում Դաշնակցության վզին փաթաթելու անհաջող փորձ և բարոյազուրկ փորձ։ Հիմա հարց, որ մի անուղեղն է Նիկոլ Փաշինյանին խորհուրդ տվել, թե Իրանը մի հոդվածով կամ երկու հոդվածով կամ համայնքային կարծիքով կարող է մի ամբողջ արտաքին քաղաքականություն մշակել և առաջին հերթին ուղղակի անպատվելով Իրանի քաղաքական և հոգևոր ղեկավարությանը։ Շնորհակալ եմ։ Հարցը գրավոր ուղեք, կհասկանանք։ Չունենք արձագանքի իրավունք ու հերիքը ամեն անգամ այս տիպի դեպքերում ասեք արձագանք, չկա արձագանքի իրավունք։ Ոչ, չկա արձագանքի իրավունք։ Պարոն Մանուկյան, պարոն Մանուկյան, մի չարաշահեք իմ համբերությունը, էլի։ Պարոն Մանուկյան, նրեք, ընդհանրապես հարգելի գործընկերներ, բոլորիդ հորդորում եմ այս դալիճում չօգտագործել ուժեղ իմաստ կրող բարեր, անուղեղ, մյուս, թե չէ, բոլորը կսկսեն օգտագործել, չեմ ասում հասցեավորված էր, բայց լավ չի դա, համաձայնվեք։ Արուսյակ Մանավազյան, պատասխան ձեր հարցին, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ դուք սխալվում եք, որպես նիստի վարող իմ պարտականությունն է ապահովել նիստի բնականոն ընթացքը, և այո, ես եմ որոշում, որ որոշ բարեր, հիմա կոնկրետ խոսքը պարոն Մանուկյանի մասին չեն կարող կիրառվել այս դահլիճում, և դա նորմալ է, հակառակ դեպքում կարող են տարբեր տեսակի ողջույններ, ինչպես ձեր թիմում սիրում են, հնչել, այնպես որ շաունակենք։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, այսօր մեր հարգելի ընդդիմադիրները մի քանի անգամ հիշատակեցին Լիտվայում իմ ունեցած հանդիպումը հայ համայնքի ներկայացուցիչների հետ, այնտեղ նշած մի քանի հայտարարություններ մեջ բերեցին, բայց հարց չասեց, այդ ինչի եք ասել, որ բանակցային գործընթացը ֆեյք գործընթաց է եղել։ Բանակցային գործընթացը ֆեյք գործընթաց եմ անվանել այն պատճառով, որ ինչպես հայտնել եմ նաև Արագածոտնի մարզի գյուղերից մեկում, բանակցային ամբողջ գործընթացը, որի վրա այնքան հղում եք անում, եղել է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում թողելու վերաբերյալ։ Հիմա ես կհիմնավորեմ, չնայած ես դահլիճից էլ եմ դրան անդրադարձել, 1998 թվականից Լեռնային Ղարաբաղը դուրս է թողնվել բանակցային սեղանից, փաստ առաջին։ 1999 թվականին Հայաստանի Հանրապետությունը ընդունել է կոնսենսուսի շրջանակներում Եվրոպայում
անվտանգության հարցը Հայաստանի Հանրապետությունը կողմ է քվեարկել, որտեղ ասվում է հետևյալը. Մարդու իրավունքների, ներառյալ ազգային փոքրամասնություններին պատկանող անձանց իրավունքների նկատմամբ լիարժեք հարգանքը, բացի այն բանից, որ դա ինքնին նպատակ չէ, նպատակ է, չպետք է խաթարի, այլ պիտի ընդհակառակը ամրապնդի տարածքային ամբողջականությունը ու ինքնիշխանությունը։ Ինքնավարության տարբեր հայեցակարգեր, ինչպես նաև վերոհիշյալ փաստաթղթերում նշված այլ մոտեցումներ, որոնք համապատասխանում են ԵԱՀԿ սկզբունքներին, ազգային փոքրամասնությունների էթնիկ, լեզվական և կրոնական ինքնության պաշտպանության և խթանման միջոցներ են գոյություն ունեցող պետության ներսում։ Հաջորդը, երբ որ այդ նույն 99 թվականից հետո 2000-ականներին Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման համատեքստում քննարկել է տարածքների փոխանակման բանաձևը լրջորեն եւ առաջարկել է որ Մեղրի շրջանը հանձնի Ղարաբաղը ստանալու դիմաց սրանով ամբողջացել է որ Հայաստանի Հանրապետությունը 3 քայլանի գործողությամբ Լեռնային Ղարաբաղը ճանաչելա որպես Ադրբեջանի մաս սա է պատճառը որ ես այդ բանակցային գործընթացը անվանել եմ ֆեյք որովհետև այս նույն իշխանության ներկայացուցիչները այսօր նույն համոզվածությամբ ասում են, որ այսպես պետք է լիներ, այսպես պետք է լիներ, այդ ամեն ինչը բլեֆ է, չի եղել այդպիսի բան, չի եղել այդպիսի բան։ Եվ երբ որ Ադրբեջանը և մյուսները ասում էին, որ տարածքային ամբողջականության սկզբունք և ինքնորոշման սկզբունք դրան մեկը մյուսին չեն հակասում, Եվ Ադրբեջանն ասում էր, որ ինքնորոշման սկզբունքի շրջանակներում, այսինքն դա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը պետք է ինքնորոշվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, դա ասում էր հիմնվելով 1998-99 թվականին Հայաստանի արտաքին քաղաքականության և կառավարության առած գործողությունների վրա։ Եվ ելի ուզում եմ ընդգծել, որ այդ գործողությունները ոչ թե տեսական են, այլ դրանք ապացուցելի են։ Ինչ վերաբերվում է 3 գումարած 3 կամ այլ ֆորմատներին, Հայաստանի Հանրապետությունը պետք է նախ հասկանա դրանք ինչ ֆորմատներ են, ինչ նպատակով են դրանք իրագործվում, ինչ պայմաններում են գործելու, ինչ սկզբունքներով է գործելու եւ բազմաթիվ այլ մանրամասներ, որպեսզի հստակ դիրքորոշում արտահայտի դրա վերաբերյալ։ Համեցեք Տիկին Գրիգորյան արդեն։ Ես հիմա նույնիսկ վարանում եմ խորամուխ լինել բանակցային գործընթացի առանձնահատկություններում եւ փորձեմ ձեզ ընդդիմանալ։ Հստակ նշելով, որ դուք էլ բանակցային գործընթացը 18 թվականից ի վեր շարունակել եք Միսկի խմբի համանախագահությամբ, որը ունեցել է 3 հիմնական հենք, որոնցից մեկը եղել է ազգերի ինքնորոշման իրավունքը, և մենք հենց այս սկզբունքի հիման վրա ենք վարել բանակցությունները։ Եթե դուք ուզում եք